Բարև հայեր ջան, դուք գտնվում եք Սրեգ YouTube-յան ալիքում, Ժորժոն, այսօրվանից սկսում եմ խաղալ Roblox-ում այդ գազան խաղ, Cyber Tycoon 2, в общем, պետք է սենց մեր տարածքը տենց մեծացնենք, տարածք ունենանք, գնանք ծառեր կտրտենք, այդ ծառերը վաճառենք, կան էլ լիքը լավ տեսակի ծառ, որ մեզ լիքը գումար են տալիս։ Ուրեմն ոնց հասկանում ենք, ամենասկզբում ունենք 20 դոլար փող, եկեք հիմա նայենք, ինձ թվում է, էս ինչքան է խոսքի։ Է։ Հələ սպասի։ 12 դոլար։ Да. У тебя недоступно. Վատա խոսքի։ 20։ Спасибо. Վերջ, մենք արդեն ունենք մեր ուզած բանը, մենյու, օքեյ, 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 պարզա։ Մենք պետք է բացենք, я открыть коробку, վերցնում ենք ու всё։ Հիմա անցնում ենք ծառեր կտրտելու, ծառեր, в общем, պետք է կտրտենք, տանենք այնտեղ ու վաճառենք։ Ժորն, եթե դուք էս խաղը խաղացած կաք, մի հատ կոմենտներում պլյուս դրեք։ Հիմա նայեք, в общем, էս պետք է կտրտել, նայեք։ Օ, վերջ, էսքան բան։ Հիմա նայեք, էս փետը վեկալում ենք, տանում ենք այնտեղ, խոսքի նայեք, էսի տեղ չի կարա, չէ, մտնի, ես մի րոպե տանում ցույց տամ։ Պետք է իրեն կտրտենք ու մասերի բաժանենք, գնացինք։ Եկեք հիմա նոր կացին առնենք, որ ծառերը ավելի հեշտ ջարդվի կամ ոչ մի ջոգակ, հենա մեզ այնտեղ դաժե տարածք մարածք էլ սա պետք է սարքենք։ Այնտեղ ունենք հələ կոպիտ ասած։ Հիմա պետք է գնանք նայեք, հələ այնտեղ վերևներ ինչ ծառեր կա։ Հայեր, ուրեմն ստեղ մի հատ անենց տեղ կա, նայեք, այդտեղ մենք պետք է ավտոով գնանք։ Վերևից ինչ որ տեղեր ես մտնում, ինքը կարմիր գույնի ծառն է, սա ոնց որ թե ամենաթանկ ծառն է։ Մտնում ես ուրեմն, բան ես անում, վրեդ կլորեն բաներից են գլորվում, ոչ որ պետք է Ժորժ ջան այնտեղ եթանք, բայց դե հիմա չէ, ավտո մավտո երբ որ ունենք նոր։ Ինչի թվում որ լավ 8 հատ կարա տա, բայց դե որ տվեց, ուրեմն բոմբա։ Դավայ, պետքա տաս։ Պահում եմ փողի տեղը։ 188 արա։ Արա ընդամենը 2 կոպեկ, ընդամենը 2 փող է, այր, ընդամենը 2 դոլար փող է պակասում, ջոգում եք։ Արա լավ է, արա։ Օ, դավայ, դավայ, լավ, անցնենք առաջ, հələ նայեք, այնտեղ էլի ծառեր կան, արա, այս էլ լավ, եթե մի գիտեք չէ, եթե այնտեղ հիմա այս բանի փետ կտրածի տերը, եթե հելած լինի խաղից, իմանալով էլի կարանք մենք հիմա իրա փետը վերցնենք, տանենք ու ծախենք։ Ուրեմն այս փետը վեկալում։ Կյադվեմ վեկալում։ Վեկալում է։ Հայրնում է վեկալել, արա տարանք, արա, այսի, ինքը փող արա իսա գալի։ Всё, վեկալում եմ, գալիս եմ։ Да, я хочу купить. Всё, շնորհակալություն, վեկալեցինք։ Ե, արդեն ունենք նոր կացին։ Դզեց հայր, գնացինք այս կացինով մի հատ արագ-արագ շփթփենք անում։ 1, 2, օրո, այսի։ Նայեք, զգացվում է, չէ՞, այս ինչ փեդ է։ Այս ինչ կացին է։ Ու դե լավ, Ժորժ ջան, եկեք այսքանով վերջացնենք մեր այսօրվա վիդեոն։ Դրեք լայքերը, բաժանորդագրվեք իմ ալիքին, որ սենց գազան վիդեոները բաց չթողեք։ Ձեր հետ ես էի Սթրայքը, հաջողություն։